Հարգելի քաղաքացիներ, այնինչ կատարվում է այսօր Հայաստանում, շատ հեշտ նկարագրելի է, եթե ես ասեմ, որ Նիկոլը հայերին դուրս է շպրտում իրենց հայրենիքից, ապա այս միտքը ամբողջությամբ եւ պարզ կնկարագրի այսօրվա իրականությունը։ Ես իհարկե վստահ եմ, որ հարգելի քաղաքացիներ, դուք հետաքրքրությամբ հետևում եք տեղի ունեցողին եւ շատ մանրակրկիտ պրպտում իրականությունը, բայց ես ձեզ եւս մեկ անգամ կասեմ, կհրավիրեմ ձեր ուշադրությունը այն փաստին, որ նկատած կլնեք, իշխանազավթը արդեն տևական ժամանակ է չի խոսում իր նախաստորագրած թղթից, ընդհակառակը ամեն ինչ փորձում է անել մոռացության մատնելու այդ ստորագրության փաստը եւ իրենց մոռացության մատնելու լավագույն օրակարգեր շեղելու լավագույն ձևը ընտրել են, վերադարձել են իրենց սիրած ու հիմնական գործին ողջ հանելուն հայ ժողովրդից։ Այո, ողջ են հանում Հայաստանի քաղաքացիներից պարզ ցուցադրական բեմադրված պատժիչ գործողություններով։ Վերջին արարը այդ պատժիչ գործողությունների Գյումրիի հրապարակում էր, նախավերջի արարը Արագածոտնի մարզի հոգևոր առաջնորդարանում, ես չեմ գուշակի, թե որտեղ կլինի հաջորդը եւ որ քաղաքացիների որ խմբի նկատմամբ դա կկիրառվի, բայց ես վստահ եմ, որ այդ ողը շարունակվելու է այսօր, շարունակվելու է նաեւ վաղը։ Քանի որ իրենք համարում են Արցախից եւ արցախահայերից իրենց գլուխը ազատել են, հիմա ընկել են Հայաստանի հետևից։ Եկեղեցականների կալանավորում, հասարակության տարբեր ներկայացուցիչների նկատմամբ խոշտանգումներ, անարգանք եւ վերջերս արդեն նոր նշաձող ենք գրավել մեր ժողովրդի առաջ մեր եկեղեցու դուռը փակել էին։ Ինչքան հեռուն է գնացել, չէ՞ Նիկոլը։ Պատկերացնում եք, չէ՞, ինչքան է բարձրացել իր տերերի Էրդողանի ու Ալիևի աչքերում։ Ձեզ էլ էստեղ իրենք առաջարկ ունեն հարգելի հայրենակիցներ, ասում են մտածեք եւ համակերպվեք, շնորհակալ լինելով օրինակ, եթե ձեզ նիկոլական բանդան հայհոյեց, որտեվ դրա փոխարեն կարող էին նախընտրել ծեծելը կամ խոշտանգելը։ Շնորհակալ եղեք հարգելի քաղաքացիներ, եթե ձեզ ծեծի են ենթարկել կամ խոշտանգել են, որտեվ նիկոլական բանդան կարող է որոշել ձեր նկատմամբ կարել քրեական գործ, սարքել, ասենք, ահաբեկչություն։ Այդ դեպքում էլ շնորհակալ եղեք հարգելի քաղաքացիներ, որտեվ գործ կարելու սարքելու փոխարեն նիկոլական բանդան կարող է հրահանգ ստանալ ձեզ սպանելու։ Սիրելի քաղաքացիներ, Հայաստանում իշխանությունը զավթվեցին Նիկոլին Մակաչյան, մի վարքյան։ Այ այս սա նիկոլական բանդայի տրամաբանական շարունակությունն է, որը դուք տեսնում եք, անգամ խոսքի նկատմամբ պրիմիտիվ հանդուրժողականություն իրենք չունեն, Բավարարվեց սրանով անջատեք Տիկին Մկրտչյանի խոսափողը։